Abi ben daha iyi dost, daha iyi dost. Doğru. Aklıcın. Haydi az gidip kart atılıp diye bir akın atın. Kart atı. Ha, Hasan Anger. He? Lısın mı Hasan Anger? Aklıcın diş kordu. Tezir akın atı. Aşkınız. Tezir akın atı, Hasan Anger. Aklıcın, bunun hakkını anlayayım. Tezir akın atı bu ne? Tezir akın atı. Ha. Gayet yok galiba gezenek. Ama bu tezir akı hez tarazı kalsın gel. Peki. Babon sözü zaman gelin gel. Tangut'un gayet tarazı. Ha can? Tangut'un müsaade ne bir tarazı. Ha bas bir soğur etsin gel ya kocaman. Bir soğur etsin gel ya kocaman. Kani tarih kalmaz. Yarısın çok. Ulta etsiz. Ben azam, bir daha genç yürüdüm. Ah biraz, oynak hıma vağım et, porsnakan tarı iş kunenk, surmanlığı gidez, peytaki heteviz tırnel ve etek uze sarim et nai. Ha. Meketen spiti dasın tasnagi masnak seseli. Edi bor zamin kam. Vağı zamin mekit heto tarı iş kunenk, abe mars spiti tırni. Ընդից եմ ատ մա մարդ կամ, պտի վեկալենք ապեր յուպիտեր հետա, հետա էլ էլ կամ զուտ նայելու համար տես էլ թրնի հան չէ նայելու, դե տենց մի անգամի շես կարա թրնես ընգելու բազի աղպերս սուրմալու երևը ժամը կանցին կամ եթե ուզում ես աղպերս նայ ցավը տանեմ սենց եթե ուզում ես օրինակ սովորես թե մի անգամից ընգեր Aslında o yüzden daha bir dönem, ben de anlamıyız. Diğer bir akıratı hiç falan şey değil. Sırtı bana aruh çakan problem için neyiz? Şöyle çünkü. Parza. İski hiç masna gütüysen bir inç etsin geri. Yer sıvarçıyım. Sıvarçık? Ha. İnç sıvarçık, elektro... Elektro sıvarçık, hesap tatlı bir tarih kolcuyum eşlim. Toknele mahkemek kolcuyum. Հա, բարսա, բարսա, աղպեր չել, հատ է աշկրը դուգամ ու գայատարի երևի դրանից. Չէ, աղպեր, նորմալ է, հելո չեմ հատել եր աստյանի. Հա, բարսա, իվոմ մի խոսքով սրտի ոչ առողջական խնդիր ունես ոչ էլ. Չէ. Որովհետև պետի շատ մեզ դերունի ու նշանակություն էլ է ապերիտ աշխատանքի մեջ. Ցավոք առողջականը պետք է տեղը ֆիզիկապես ներնես։ Ֆիզիկապես ներում առողջական ֆիլմերը։ Ահա, ծխում ես։ Հա, ի՞նչ պապիրոս ես ծխում։ Հա, կլասի դինտինի։ Ֆիզիկ։ Ֆիզիկ կլասի։ Հա։ Ախտերս մտ վաղը ժամը հլը 12-ին զանգի, ջոգեմ էլ նա կխոսանք երա, թանգը։ Քնքի չտոտ են դա։ Ձեր հա ցեղը աշխատում է ձեր տարածքով մեկ դուք չեք մաքրել միջև եզրակար ձնից բաները մայթերը ինձ համար զարմանալի է ես որ տեսա զարմացա մաքրված չի ոչ ձեր ամբողջ տարածքով պիտի մաքրեք ձեր գրանցը նաև թեքվում է հանրապետության փողոց չէ եւ շարունակում է միջև այն հին շենքը ես կխնդրեմ ուշադրի լինեք նաև ասեմ իմանաք որ արդեն սկսել ենք դուգանել Ես պահին ձեր դիմացը մայթը բացարձակ մաքրված չի։ Դուք հիմա կասեք աշխատանքային օր չի, հա? Բայց տեսեք, նույն պահպանությունը կա, չէ՞, աշխատանքային օր չի, այսինքն բանկը իր մասին հոգում է։ Եթե աշխատանքային օր չի, չի նշանակում, չէ՞, որ թողել է, գնացել է, չի զբաղվում, ով մտա, ով չմտա, այդպես չի, չէ՞, իր մասին մտածում է։ Այ ո՞նց իր մասին է մտածում, նույն ձև պետք է մտածի իր դիմացի մայթի մասին։ Ես խնդրում եմ տնօրինությանը զգուշացրեք։ Ասիք որ անկախ նրան շաբաթա կիրակիա թե երբա այս ամբողջ մայթը ձեր շենքն է միջև եզրակար մայթը տնտեսվարողի վրա է
Այստեղ աշխատանքը երկու մասի է պետք բաժանել։ Բնականաբար քաղաքային իշխանությունը իր պարտականությունը պետք է կատարի եւ ձունը հենց տեղած արդեն ամբողջ գիշեր ԵԱՍՄ-ն մեր վարչական շրջանների ղեկավարները անձամբ նաեւ կոմունալ ծառայությունները բոլոր վարչական շրջանների եւ քաղաքապետարանի իրենց գործը արել են, հստակ գիտեն ինչ պետք է անեն, ով ինչով է զբաղվում։ Նաև բնականաբար ձնմակերման աշխատանքներին մասնակցում է կանաչապատման հոակը իր ամբողջ ներուժով, բայց այստեղ շատ մեծ եւ կարեւոր ինֆորմացիա կա, պետք է այդ ինֆորմացիան մենք բոլորս իմանանք, որպես Երևանի բնակիչներ, որպես Երևանի տարածքում, հա, տնտեսությամբ զբաղվողներ, տնտեսվարողներ։ Գույցը ունի 48N որոշում, որը 2009 թվականին, այսինքն շատ վաղուց ընդունվել է ավականու կողմից, որը ասում է, որ ամեն տնտեսվարող սուբյեկտ իր արչև եղած տարածքը, որն է սկսվում է հենց իր այդ խանութի կամ, չգիտեմ, հա, ռեստորանի կամ կարևոր չի, տնտեսության սկզբից մինչև եզրաքարը, այսինքն մինչև մայթի ավարտը, երբ որ սկսում է ճանապարհը, այդ ամբողջ տարածքը պահպանությունը, մաքրումը եւ այլ գործառույթները իր վրա է։ Այսինքն ձմեռը դա ձնմաքրման աշխատանքներն են եւ սառուցա, եթե ձույնը կապ չունի, իսկ ամառը դա կանաչապատում, եթե կանաչ տարած կա, մաքրում եւ կեղտից, ցեխից մի խոսքով։ Այսինքն կլոր տարի նա պարտավոր է այդ ամբողջ տարածքը սպասարկել։ Սա չի արվում միայն Երևանում, սա արվում է ամբողջ աշխարհում, բոլոր առաջադեմ քաղաքներում։ Շատ ընդունված է նաեւ եւ Եվրոպայում եւ Ամերիկայում Միացյալ Նահանգներում, որ մասնավոր սեկտորում, այսինքն սեփական տների սեկտորներում, ու սեփական տան դիմացի մաքրությունը նույնպես այդ սեփական տան տերերի վրա է դրված։ Եվ շատ մեծ ստուգանքներ է, եթե դու չես մաքրում։ Մեզ մոտ էլ ավականու որոշման մեջ մեկ բառով ճիշտ է, առանձնատուն բառը նշված է, բայց այնուամենայնիվ այդ դրույթը կա։ Սա ինչի արու, որ քաղաքը շատ մեծ բերդ չվերցնի իր վրա եւ շատ մեծ գումարներ չծախսի դրա համար։ Ընդհանրապես սրա մասին է խոսքը։ Այլապես քաղաքը, այո, կարող է ամբողջ քաղաքը մաքրել անկախ տնտեսվարողներից, բայց դա բավականին մեծ գումար կպահանջի։ Եվ ամբողջ աշխարհում եկել են այդ մտքին, որ պետք չէ այդ գումարը ծախսել, որովհետև մասնավորապես Երևանի պես տաք քաղաքում, այսինքն մեզ մոտ ձմեռվա մեջ, եթե անցած երկու ձմեռները հաշվենք, 2-3 անգամ ձուն տեղած եւ վերջ։ Եվ պատկերացնեք այդ 2-3 անգամի համար պայել այդքան մեծ տեխնիկայի պարկ, պայել այդքան մեծ քանակությամբ աշխատուժ, որպեսզի այդ 2-3 օրը մաքրել, իսկ այլ տարբերակ չկա, պետք է 3 ամիս դու աշխատավարձ տաս այդ մարդկանց, որ յուրաքանչյուր պայ գիշեր լինի, ցերեկ լինի, միանգամից բոլորը դուրս գան եւ սկսեն մաքրել։ Մենք պետք է հասկանանք, որ Երևանը մաքուր կարող է լինել եւ մաքուր կարող ենք տեսնել միայն մի դեպքում, որ ամեն մեկը անի իր գործը։ Քաղաքային իշխանությունը մաքրի փողոցները եւ մայթերի իր տարածքը, իսկ տնտեսվարողները եւ ամենակարևորը նաև համատիրությունները իրենց շենքի հարակից տարածքները մաքրեն իրենք իրենցը։ Այդ դեպքում բոլորը կհասցնեն իրենց աշխատանքը եւ Երևանը ձյան օրերին շատ ավելի մաքուր կլինի։ Ես երևի դուք եք մաքրել ձեր դերը։ Շատ լավ, շնորհակալ եմ, բայց մի բան եմ ուզում ասել։ Ես գիտեք, ավականու որոշումը օրենքով է այդպես։ Միջև եզրաքար ձեր վրա է դրված, շնորհակալ, բայց մի հատ եթե բայց ձեր տարածքը չի ավարտվում ստեղով։ Ձեր տարածքը աբրավո։ Նշանակում է, այս կտորը միջև եզրաքար ձեր վրա է։ Ես դուք